Եվ ահա արքայազնի վանը։ Պետյա, դու մուլտֆիլմ միացրու, իսկ ես գնամ պաղպաղակ բերեմ։ Շատ չենք ուտի, կարելի է։ Ահա։ Հեռուստացույցը չի աշխատում։ Ոչ էլ սառնարանը։ Պաղպաղակը լրիվ հալվել է։ Մեր լույսն են անջատել։ Ոչ մուլտֆիլմ, ոչ պաղպաղակ։ Հիմա ոնց ենք ապրելու։ Դե, այնպես ինչպես առաջ էին ապրում։ Ինչպես հին ժամանակներում։ Ահա, սա իմ հին, աղշի, դինամո մեքենան է։ Պատրտելու դեպքում էլեկտրականություն է արտադրվում։ Լավ, գնամ տեսնեմ հարևանները լույս ունեն թե չէ։ Աղշի։ Չի ստացվում, ժանգոտել է։ Երևի պետք է ուժեղ պտտել, որ լամպը վառվի։ Սա ժանգոտ է, ով կարող է պտտել։ Արի տուրբոզավրերին կանչենք։ Տուրբոզավրեր կանչել եք։ Թույլ տվեք մասնագետները գործի անցնեն։ Գործը մասնագետին թողենք։ Շատ ճիշտ է։ Իսկ դու զեր թռիր հետախուզության եւ իմացիր, թե ինչու երեխաները լույս չունեն։ Տուրբոզավրեր առաջ, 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 տուրբոզավրեր առաջ։ Հոսանք չկա, որովհետև հողմաշարժիչներից մեկն ընկել է ու… Ինչու եք այդպես նայում ինձ վրա։ Հողմաշարժիչը թեքվել է քամու պատճառով։ Իսկ վրայի պտուտակն ինչի համար է։ Կարծես դինամո մեքենա լինի։ Միայն թե այստեղ քամին շարժում է թիակները, իսկ դրանք էլեկտրականություն են արտադրում։ Արդյունքում տանն աշխատում են սառնարանը, հեռուստացույցը և լույսը վառվում։ Հողմաշարժիչը նորոգելու համար նախ պետք է տեղը դնել։ Տրակ, դու կբարձրացնես, մենք կօգնենք, իսկ դու զեր կթափահարես դրոշակը հենց որ շարժիչն ուղղի։ Բարձ է, տուրբոզավրեր առաջ։ Էլի, այդպես, ես խորությունն էի ստուգում, զգույշ, հոսը խորն է։ Կիշ, ես մեղվին եմ կշում, կշ։ Պետք է վերևից կապել, բայց անքի ճոպանը կարճ է։ Ես գիտեմ ինչ պետք է անել։ Զիլ է։ Ուրա, բարձրացրինք։ Ուրա, հիմա քաղաքն էլեկտրականություն ունի։ Հինգ րոպեից կպնդանա ու քար կդառնա։ Ոչ մի փոթորիկ տեղից չի պոկի։ Իսկ կոճը ոնց հանենք։
պետք է բռնել։ Տուրբոզավրեր վազենք կոճի ետևից։ Ամեն դեպքում էլեկտրականությունը շատ կարևոր ու օգտակար հայտնագործություն է։ Տատիկ, մենք մեքենան պատտեցինք, բայց լամպը չվարվեց։ Ինչու՞։ Այդ լամպը 100 տարի առաջ է վառվել։ Գլխավոր ճանապարհի հատվածներից մեկում ճանապարհային աշխատանքներ են անցկացվում, այդ պատճառով էլ ճանապարհներին խցանումներ են։ Վերջ տպեց։ Վայ տատիկ, ինչ է պատահել։ Ատամս է ցավում։ Պետք է շտապ գնալ բժշկի։ Ավտոբուսից ուշացա։ Ճանապարհներին էլ խցանումներ են, իսկ հիմա էլ ոչ միտեղ չեմ հասցնի։ Մի անհանգստանա տատիկ, բժշկի մոտ կհասցնենք։ Հոյակապ է։ Այ հիմա այնքան էլ լավ չէ, բայց միևնույն է ված չէ։ Դու տաղանդ ես։ Մեր տատիկին օգնություն է պետք։ Պետք է նրան արագ քաղաք տանենք բժշկի մոտ։ Գտանենք ոչ միայն արագ, այլև գեղեցիկ։ Դե թռչող ուղեցույցը միշտ պատրաստ է։ Այդպես։ Բայց ինչպես։ Քաղաք եք մեկնում։ Այդպես։ Իսկ մեքենանով է վարելու։ Իրոք, մեքենանով է վարելու։ Մի անհանգստանա տատիկ։ Մեքենան ինքնակառավարվող է։ Ինչեր ասես չեն հորինի։ Ուղղակի հետևեք ինձ։ Դու խոզարկուից տեսեք։ Ոչ մի խնդիր։ Շրջադարձից չէր երևում։ Խնդիր չկա, մեզ ուղղակի օգնություն է պետք։ Ասում էի, չէ, ճանապարհային աշխատանքներ են, խցանումներ։ Ախ, ատամս։ Մի ուզվի տատիկ, ամեն ինչ լավ կլինի։ Ցածի ճիր կընկնես։ Մենք խնդիրներ ունենք, խցանումներ են, ճանապարհի փոսը, տատիկի ատամը։ Բարեկամներ, ձեր օգնությունն է պետք։ Տուրբոզավրեր, առաջ։ Բուլ, դու կթափես ավազի կույտը։ Տոր, դու խրամ կփորես։ Դրակ, դու ճանապարհից կհեռացնես խողովակներն ու կշարես խրամի մեջ։ Անկի, դու պետք է խողովակները պատես բետոնի ծածկույթով։ Սկսեցինք։
Սա ինձ դուր է գալիս, ուռա, առաջ։ Հրաշալի մեքենա է։ Երեխաներ, ահա իմ նշանավոր մեղրով տորթը։ Ուռա! Լավ հասանք բժշկի մոտ, չէ՞ տատիկ։ Ատամս էլ բոլորովին չի ցավում։ Ինչ գեղեցիկ վարդագույն մեքենա էր։ Ալո, դուք ինձ լսում եք, ավտոտնակից է, վաղն ինձ ինքնակառավարվող տաքսի ուղարկեք, վարդագույն։ Ինչպես։ Ողջույն երեխաներ, որտեղից եք գալիս այդքան ուրախ զվարթ։ Մենք կարուսելների այգում էինք, կոչվում է ջունգլիների աշխարհ։ Այո, այնտեղ ամեն ինչ իսկական ջունգլիների նման է։ Նույնիսկ մեխանիկական փղեր ու վագրեր կան։ Մի միտք ունեմ։ Եկեք մենք էլ դինոզավրերով զբոսայգի կառուցենք եւ անվանենք դինոզավրերի աշխարհ։ Միտքն իհարկե լավն է, բայց որտեղից մեխանիկական դինոզավրեր գտնենք։ Ում է պետք մեխանիկականը, եթե մենք իսկական դինոզավրեր ունենք։ Շինարարության համար կօգտագործենք հին ցախանոցի տախտակները, իսկ այստեղ մուտքի մոտ այցելուներին կդիմավորի թրաքը։ Քանի որ իմ ժպիտն ամենահմայիչն է, մուտքի մոտ ես կկանգնեմ։ Բայց իմ ժպիտն է հմայիչ։ Մի վիճեք, մուտքի մոտ ես եմ կանգնելու, ես ամենակաղաքավարին եմ։ Շնորհակալություն եւ բարի ախորժակ։ Չէ, քաղաքավարի, ես քեզնից 100 անգամ ավելի շատ քաղաքավարի բառեր գիտեմ։ Հիմա կասեմ խնդրեմ եւ բարի գիշեր։ Բարի լույս, շնորհակալ եմ եւ հաճելի էր ծանոթանալ։ Անկիտոր, մենք մեծ զբոսայգի կկառուցենք, բոլորի համար էլ տեղ կլինի։ Երկուսդ էլ այնքան քաղաքավարի եք, բայց ձեզ շատ անքաղաքավարի եք պահում։ Իսկ մուտքի մոտ ես կկանգնեմ։ Ես ամենագեղեցիկն եմ։ Ուրեմն այսպես, թրակն ու անկին կկառուցեն ճանապարհն ու կամուրջը, իսկ տորն ու ես կփորձենք քարանձավը։ Տուրբոզավրեր, առաջ։ Այսօր դինոզավրերի աշխարհ զբոսայգու հանդիսավոր բացումն է։ Հրավիրված են բոլորը։ Խնդրում եմ դինոզավրերին չկերակրել, նրանք մեխանիկական են։ Հետաքրքիր է, ում մտքով կանցներ կերակրել մեխանիկական դինոզավրերին եւ ինչո՞։ Հիշեցնում եմ, որ հյուրերի համար մենք մեխանիկական դինոզավրեր ենք, ռոբոտների նման, իսկ դու տոր, աշխատիր ոչինչ չուտել, ռոբոտները չեն ուտում։ Ես հո երեխա չեմ, եւ հետո ես արդեն ճաշել եմ։ Այդ դեպքում բոլորը տեղերում, Պետյա, Կատյա, բացեք դարպասները։ Բարի գալուս դինոզավրերի աշխարհ։ Միլիոնավոր տարիներ առաջ մեր աշխարհը բնակեցված էր դինոզավրերով։ Նրանք շատ մեծ էին ու Եվ շատ քաղցած։ Իսկ զբոսայգու դինոզավրերը, նրանք վտանգավոր չեն, չէ՞։ Մեխանիկական դինոզավրերից չարժե վախենալ։ Ոյ, տեսեք, ինչ ծիծաղելի թռչուն է։ դա ոչ թե թռչուն է, այլ պտերոդակտիլ։ Ծիծաղելի թռչուն։ Ինձ դեռ երբեք այդպես չէին վիրավորել։
քեզ, մեխանիկական ավազակ։ Տարօրինակ է, դա իմ ամենահմայի ճպիտն էր։ Ելակով պաղպաղակ իմ ամենասիրածը։ Բասիր, կանգնիր։ Սպասեք, կանգնեք։ Սպասեք, կանգնեք։ Իսկ ինչու են բոլորը մեր հետևից վազում։ Այդպես է մտածված։ Դու ասացիր, որ ճաշել ես։ Ես ճաշել եմ, բայց պաղպաղակը ճաշ չէ։ Պաղպաղակը պաղպաղակ է։ Ծնունդդ շնորհավոր Թրակ։ Իսկ սա քեզ մեր կողմից նվեր։ Մեր ընդհանուր լուսանկարը։ Իսկ հիմա Դրակ, փչիր մոմը ու նվիրական երազանք պահիր։ Ու ինչ, կարծում եք կկատարվի։ Անպայման կկատարվի։ Ես շատ եմ ուզում սովորել սկեյթ քշել։ Սկեյթը գցում ես առջևդ և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Խնդրեմ։ Պարզ է, գցում եմ սկեյթը առջևս և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Քշելու ինչ անսովոր ոչ։ Լավ, հիմա փորձիր ավելի խնամքով։ Եվ ստացվում է։ Շատ լավ է։ Բայց կարծում եմ, մեզ ավելի մեծ սկեյթ է պետք։ Ես մի միտք ունեմ։ Ահա, կմարզվես սրա վրա։ Միայն թե խնդրում եմ չկոտրես, թե չէ տատիկի ձեռքից չենք պրծնի։ Եկեք Թրակի համար հատուկ ճանապարհ կառուցենք։ Ուրա, մենք Թրակի համար ճանապարհ ենք կառուցում։ Ճանապարհ Թրակի համար, ճանապարհ Թրակի համար։ Ճանապարհը հենց այստեղ էլ կկառուցենք։ Ես կմաքրեմ ավազը, տորը կկոտրի քարերը, անկին կբեռնի ու կտեղափոխի, իսկ Թրակը կտեղադրի ցանկապատը։ Խնդիրը պարզ է։ Տուրբոզավրեր, առաջ։ Տեսնենք, թե ինչ ճանապարհ է ստացվել։ Սպասիր, ինձ սպասիր։
բայց փոշին շատ է։ Փորձիր Դրակ, մի վախենա։ Դու ամեն ինչ կհաղթարես։ Քեզ տեսնենք, հրաշալի է, ամեն ինչ ստացվեց, ուռա! Շնորհակալ եմ բարեկամներս, որ նվիրական ցանկությունս իրականություն դարձրեցիք։ Ինչ գեղեցկություն։ Այ քեզ բան։ Հոյակապ է, կեցես։ Իդեպ շուտով իմ ծննդյան օրն է։ Լավ կլինի, եթե նվիրական ցանկությունս նախորոք պատրաստեմ։ Ես ուզում եմ Դուրս եկեք, մարդ չկա։ Ոյ, երկաթուղի։ Եկեք գնաց քաղանք, բայց ես ամենագլխավորն եմ։ Չէ, ես եմ ամենագլխավոր գնացքը։ Չէ, գլխավորը ես եմ։ Դեսերի վրա խաղալ չի կարելի, վտանգավոր է, կարող է գնաց կանցնել։ Իսկ ես ճանապարհով ուր կհասնես։ Հենց այստեղ էլ կհասնես, բայց մյուս կողմից։ Երկիրը կլոր է, չէ։ Մայ, երաժշտական ճոճանակ։ Դա ոչ թե ճոճանակ է, այլ ուղեկալ։ Փակվում է այն ժամանակ, երբ գնացք է գալիս։ Այստեղ խաղալը շատ վտանգավոր է։ Գնացքը։ Գնացքը։ Հարցնենք Պետյայից ու Կատյայից, թե ռելսերն ուր են տանում։ Իպոլիտ, գնացքս տեղը դիր։ Ուռա, ես հաղթեցի։ Ասում էի, չէ, գնացքները շրջանաձև են գնում։ Երկաթուղին տարբեր քաղաքներ է իրար կապում։ Իմ գնացքն ամենաարագն է, նրան ոչ մեկը չի հասնի։ Չէ, իմն ավելի արագ է։ Տես, ես հաղթում եմ։ Ուռա! Տեսար, իմ գնացքն ամենաարագն է։ Չէ, Տրակ, դու խարդախ ես, կամուրջն ինչու կոտրեցիր։ Խարդախնով է, ես։ Հիմա էլ վիճեցին։ Տրակ, պետք է հաշտվես ձեռի հետ։ Ընկերներ, մեծ կամուրջն է կոտրվել։ Դա ես եմ արել։ Սարից մի կտոր է պոկվել և կամրջի հիմքը կոտրել։ Կամուրջը նորոգելու ժամանակ չկա, ինչ անենք։ Ես գիտեմ ինչ անել։
Ապրես, Թրակ։ Եկեք կամուրջը սարքենք, քանի մյուս գնացքը չի եկել։ Թրակ, հիմքերը շարիր։ Տոր, դրանց համար փոսեր փորիր։ Անկի մանրախիչ բեռնիր։ Տուրբոզավրեր, առաջ։ Արի հաշտվենք։ Իհարկե, բայց ես մեկ է ամենարագն եմ։ Ես երկու հատ էլ կուտեմ հանգիստ։ Իսկ ես 3։ Չէ, քո մեջ 3 արքայախնձոր չի տեղավորվի։ Ես էլ շատ դանդաղ կուտեմ։ Ասեք մի շաբաթ։ Ափսոս որ մի հատ էր։ Շատ համեղ էր։ Ինչ? Համեղ ու մի հատ? Արքայախնձոր, տատիկներ գնել։ Բանջարեղեն է կամ էլ միրգ։ Խայտաբղետ արքայախնձոր, խոտանման բույս։ Համացանցում է գրված։ Ինքս եմ կարդացել։ Ես էլ եմ խոտանման բույս ուզում։ Ես էլ։ Այո, բոլորս էլ ուզում ենք։ Էլ արքայախնձոր չկա։ Բա որտեղ է։ Մենք ենք կերել։ Այդպես էլ գիտեի։ Մի բան մտածեցի, մեր արքայախնձորից տերևներ են մնացել, կարող ենք տնկել ու նոր արքայախնձոր աճեցնել։ Տերևներ։ Որտեղ են։ Բերեք շտապ տնկենք։ Այստեղ արքայախնձոր չի աճի, պայմաններ են պետք։ Ախ։ Ուրեմն կստեղծենք։ Ջերմություն է պետք ու շատ ջուր։ Մենք ջերմոց կկառուցենք։ Սա Լեոպոլդ II արքայի պալատական ջերմոցն է։ Կարող ենք կրկնել։ Բայց սա հսկայական պալատ է։ Հետո ինչ։ Մենք Լեոպոլդից ինչով ենք պակաս։ Արձաններն էլ են լինելու։ Տրաքին կկանգնեցնենք կոճղի վրա։ Կլինի արձան։ Դե հերիք է, արձաններ պետք չեն։ Պալատը կկառուցենք ժամանակակից նյութերից։ Մետաղյա խողովակներ են պետք, ապակի։ Բայց որտեղից ենք ճարելու։ Գյուղի եզրին նոր տուն են կառուցել ու լիքը շինարարական աղբ է մնացել։ Ճիշտ է, տատիկն էլ բողոքում էր։ Երբ են սա այստեղից հավաքելու։ Հա, մենք էլ կհավաքենք, արքայախնձորն էլ կտնկենք։ Տուրբոզավրեր առաջ։ Հետաքրքիր է, ես կասեի շատ հետաքրքիր է։ Ռակ, պատրաստիր հիմքը։ Տոր, փխրեցու հողն ու լճի ուղությամբ խրամատ փորիր։ Թրակը կշարի խողովակները, դրանք ջրելու համար են։ Տուրբոզավրեր առաջ։ Աչ, ձավ, չէ աչ։ Էնպես լավ է։ Շատ լավ է։ Իսկ ես էլ եմ ուզում օգնել։ Դու մեր գլխավոր շտաբը կլինես։ Աչ,
այդպես։ Շատ լավ, բարձրացրում ես։ Դրակ, հիմա կոր ձողերը պետք է խրես հողի մեջ։ Տոր, խրամատը կփորես մինչև լճակը, բույսերին ջուր է պետք։ Ես գոհ եմ։ Շատ էլ նման ստացվեց։ Ուռա! Մեզ մոտ ամեն ինչ ստացվեց։ Բա տերևները երբ ենք տնկելու։ Երբ։ Հենց այսօր էլ կտնկենք։ Իսկ արքայախնձորը երբ է աճելու։ Վաղը, հա։ Չէ, Զեր, պիտի մի քիչ սպասես։ Ոչինչ, ես պատրաստ եմ։ Կջրեմ, կխնամեմ ու կսպասեմ։ Ես քայլերի ձայն եմ լսում, թաքնվեք։ Էս ինչ է։ Որտեղից հայտնվեց այս հրաշքը։ Մենք էլ չգիտենք։ Եկանք, տեսանք էս տեղը։ Երևի ոչ մեկինն էլ չի։ Իրոք, շատ լավ է։ Տեսնում եմ արքայախնձոր եք աճեցնում։ Ես էլ լոլիկ կտնկեմ։ Լիքը տեղ կա։ Ահա, հիմա էլ լոլիկ պիտի ջրեմ։ Գոնե արքայախնձորի պես համեղ է։